Բարի երեկո հարգելի բարեկամներ, նորից բարի եկակ, դուք դիտում եք House to Home հաղորդաշարը և ես Սարամ Կարսյանն եմ։ Այս երեկո պետք է ձեզ բերենք նորություններ Obama administration-ի այս շաբաթ մեր պրեզիդենտը, Ամերիկայի պրեզիդենտը Obama-ն խոսեց ինչպես պետք է փորձի, որպեսզի real estate-ի անշարժ գույքերի այս շուկան ավելի աշխուժացնի եւ պետք է խոսենք tax-երի զեղչերը, որ պետք է խոստացավ տալ բիզնեսներին եւ փոքր բիզնեսներին եւ պետք է փորձեն երկարացնեն unemployment-ի այդ benefit-ները, որ ամսավճարները երկարացնել ժամկետը եւ պետք է խոսենք մեր այս շաբաթվա տոկոսները ֆինանսավորման տամ ֆինանսավորման տոկոսների մասին եւ տարբեր նորություններ եւ կխոսենք ինչ է պետք որ այսօր տուն առնեք, ձեզ ավելի ինֆորմացնեմ եւ ինչ է պետք որ այսօր ձեր տունը վաճառեք։ Հիմա դիտենք ծախոտները եւ որից հետո կվերադառնանք, մնացեք մեզ հետ։ Հարգելի հեռուստադիտողներ, ես Արամ Կարսյանն եմ եւ դուք դիտում եք House to Home հաղորդաշարը։ Այս շաբաթ պրեզիդենտ Obama-ն իր ելույթի ժամանակ խոստացավ ամերիկացիներին, ամերիկան ժողովրդին, որ պետք է փորձի refinance-ի program սկսել, նոր program սկսել այն մարդկանց համար, ովքեր որ դժվարության մեջ են եւ այդ refinance-ի միջոցով, որ հասարակ Fannie Mae-ի եւ Freddie Mac-ի guideline-ներով այսօր հնարավորություն չկա refinance-անել, որտեղ տանգները իջել են եւ ձեր պարտքը, երբ որ ավելի շատ է, քան ձեր տան արժեքը, բնականաբար չեք կարող վերաֆինանսավորեք եւ այդ հարցը հարցին մոտենալով պետք է նա աշխատի կոնգրեսի հետ, որպեսզի կարողանան մի նոր program ստեղծեն եւ կարողանան վերաֆինանս կարողanak դուք ովքեր որ
payment-ները ժամանակին տվել են ոչ միայն այսօր վերաֆինանսավորելով իջեցնել այսօրվա ցածր ռեյթերով եւ կարողanak ձեր նախ դրամ խնայել ամսավճարների վրա եւ ընդհանուր էկոնոմիկային դա պետք է որ օգնի։ Ես կարծում եմ, որ սա մի քիչ ավելի դժվար process է լինելու եւ իմ կարծիքով պետք է պետությունը կամաց-կամաց թողնի, որ էկոնոմիկան ինքն իրեն կարողանա վերականգնվել եւ ինչքան դրամ են նետելու այս պրոգրամների մեջ, այդքան կերկարացնի մեր շուկայի վերականգնումը։ Իհարկե լավ լուրերը շատ են, ինչպես անցած շաբաթ ձեզ ներկայացրեցինք, ֆորկլոժերների քանակը մոտ 35% քչացել են եւ ամսավճարները, որ late էին մարտիկ 60 օր կամ ավելի, դրանք էլ մոտ արդեն 40 մոտ 5%-ի չափ, 6%-ի չափ պակասել են մի տարի առաջ, երբ որ համեմատում ենք, եւ ընդհանուր շուկան տեսնում ենք, որ ոչ թե ընդհանուր գները բարձրանում են, այլ ավելի ստաբիլ վիճակի մեջ է գտնվում շուկան։ Եվ եթե դուք շուկայի մեջ եք, շատ լավ կարող եք հաստատել դա, որ իսկապես երբ որ դուրս եք գալիս տուն շուկայում նայելու, լավ տները արագ ձևի վաճառում են, այն տները, լավ տները ասելով, այն տները, որ ճիշտ են գնահատված շուկայում։ Եվ եթե դուք նայում եք, որ վաճառեք ձեր տունը, շատ մեծ գաղտնիքներ չկան, ինչ է պետք ձեր տունը վաճառելու, նախ առաջի հերթին ձեր տունը պետք է գնահատվի ճիշտ ձևի եւ պետք է ընդհանուր ձեր բրոկերի էջենտի հետ խորհրդակցեք եւ տեսնեք, որն է ճիշտ գինը դա, որովհետեւ այսօրվա շուկան, ինչպես գիտեք, կոչվում է buyers market եւ ընդհանրապես շուկան կամ մեկն է լինում, կամ մյուսը, կամ buyers market է լինում, կամ sellers market։ Հիմա sellers market չի, ճիշտ է, բայց եթե դուք նայում եք ձեր տունը վաճառել եւ այս առիթը օգտագործելով, քանի տան գները ցածր են եւ տոկոսները մանավանդ այնքան են իջել, որ 50 տարի այսպիսի տոկոսներ չեն եղել, իհարկե ճիշտ ժամանակն է սա այդ քայլերը անելու, եւ ես ձեզ կբացատրեմ ուրիշ ինչի համար է պետք այդ քայլերին մոտենալու եւ ճիշտ ծևի մոտենալու։ Իհարկե Օբաման խոս տվեց նորից, որ փոքր բիզնեսներին պետք է փորձի tax-ի զեղչեր տալ։ Դա ես քաջալերում եմ, որովհետեւ մեր բիզնեսները շատ կարևոր են, եւ երբ որ բիզնեսները կարողանան քիչ tax վճարել, դա նշանակում է ավելի շատ շահույթ կունենան, դա նշանակում է գործեր կստեղծվեն, եւ ուզում եմ ձեզ ներկայացնել հատվա տոկոսները ֆինանսավորման, երբ որ տան համար ֆինանսավոր ուզում եք ֆինանսավորվել, այս շաբաթվա տոկոսները կանցնենք գովազդի, մնացեք մեզ հետ, որից հետո ձեզ կներկայացնեմ։ Մնացեք մեզ հետ։ Walking down the sidewalk, kicking my feet as I'm moving to the music, step to the beat. I woke up today, canceled all my plans, and I stepped right outside with my guitar in my hands, and the notes became loud as the sound caressed the air, and I kicked it up a notch as I strolled without a care, 'cause I'm going down the road to a brand new place, and I'll get there with a smile on my face, yeah, so lift me up. Եթե նոր միացաք մեզ հետ, խոսում ենք Օբամա պրեզիդենտի հայտարարած այդ պրոգրամի համար, որ պետք է սկսի կոնգրեսի հետ աշխատել, եւ այս շաբաթ ուզում ենք ձեզ ներկայացնել այսօրվա տոկոսները ինչ են եւ ֆինանսավորման համար։ Ինչպես եթե չեք լսել, ասեմ, որ նորից են տոկոսները իջել անցած շաբաթվա համեմատ, այս շաբաթ 30 տարվա fixed interest rate-ը 4.12% է, 15 տարվանը 3.3
33%, իսկ 5 տարվանը 2.96%, իսկ 1 տարվա լոնը 2.84%։ Իհարկե այս նշանակում է, որ շուկան այսպիսի interest rate-եր նախ չի լսված այս շուկայի մեջ, որտեղ ընդհանրապես տանգները, երբ որ ընկնում են, պետք է տոկոսները բարձրանան, որպեսզի կարողանա բալանսավորել շուկան։ Իսկ այս շուկայում իհարկե պետության շնորհիվ կամ բանկերի շնորհիվ այս interest rate-ները ցած են պահում, որպեսզի կարողանան աշխուժություն ստեղծեն շուկայի մեջ։ Իսկ շուկայի աշխուժությունը իհարկե կապված է ինչքան խիստ են լոների guideline-ները, որակավորման պայմանները։ Ինչպես գիտենք, ես համաձայն չեմ այս խստությանը, որովհետև ոչ մի պատճառ չունեն այսքան խիստ պահելու այս ամեն լոների guideline-ները, եւ հույսով ենք, որ մեր Ամերիկայի պետության ղեկավարները կսկսեն այդ ուղղությամբ աշխատել եւ ոչ թե փորձել մի փոքր refinance-ով կամ մի փոքր tax credit-ով կարողանան ինչ որ շուկան աշխուժացնել։ Իհարկե National Mortgage Compliant Center-ը դա մի ղեկավարություն է, կոնգրեսին մոտենալով հարց բարձրացրեց, որպեսի նորից նրանք վերանայեն եւ սկսեն այդ, ինչպես հիշում եք, 2010 թվին, երբ որ government-ը, պետությունը առաջարկում էր 8000 tax credit առաջի անգամ առնողներին եւ 6500 կրկնող այն մարդիկ, ովքեր որ առել էին, տանտեր էին առաջ եւ նորից շուկային գալիս, այդ tax credit-ն էին առաջարկում, այս National Mortgage Compliance Center-ը նորից կոնգրեսին մոտենալով հարց բարձրացրեց, որպեսի կարողանան այդ պրոգրամը վերականգնեն եւ 8000-ի տեղը բարձրացնեն այդ գումարը 15000-ի, եւ ոչ թե մենակ first time կամ repeat buyer-ների համար, այլ investor-ների համար էլ, որպեսի դա կարողանա մեր real estate-ի շուկայի գնորդներին տալ վստահությունը, որ կարողանան իրենց գումարները ներդնեն real estate-ի շուկայի մեջ։ Եթե հարցեր ունեք, խնդրում եմ հեռաձայնեք 818-275 հեռախոսահամարով եւ կփորձենք պատասխանել ձեր հարցերին։ Հոկտեմբերի 1-ը շատ կարեւոր օր է real estate-ի ֆինանսավորման համար։ Հոկտեմբերի 1-ին մեր ընդհանուր ֆինանսավորման, ինչպես գիտեք, jumbo loan-ը եւ conventional loan-ի limit-ը $729,750 է, ասենք $729,000-ից պետք է իջնի $625,000, որը մոտ $104,000 տարբերություն պետք է տա։ Սա իհարկե որ նայենք, $625,000-ը էլ մեծ գումար է, բայց ահագին տարբերություն է տալիս, ինչպես է այսօրվա առնողը ինչ ֆինանսավորման հետ է կարողանալու գործակցել։ Եթե 729,000 loan amount-ը 729,000 էր առաջ եւ իջեցնեմ 625,000, բնականաբար մի քանի հարցեր են բացվելու այստեղ, եւ հիմա հեռախոսը զանգունենք, կպատասխանենք եւ կշարունակենք։ Համեցեք, դուք եթերում եք։ Համեցեք։ Բարև ձեզ։ Ներողություն, դուք loan modification անում եք։ Ոչ, ես չեմ անում, բայց ինչ հարց ունեք։ Կարող եմ պատասխանել ձեր հարցերին։ Դե լավ, եթե չեք անում, երևի հարցերը արդեն ավելորդ է։ Եղավ, սիրով։ Սիրով։ Այո, ես loan modification չեմ անում, բայց քաջա տեղյակ եմ loan modification-ի քայլերի հետ, եւ եթե հարցեր ունեք, խնդրում եմ զանգեք, կարող եմ պատասխանել։
խոսում էինք այս հոկտեմբերի 1-ին, որ loan amount-ները, այդ limit-ը, որը բաժանում է conventional loan-ը jumbo loan-երից, իհարկե jumbo loan-երը այսօր ավելի խիստ guideline-ներ ունեն, քան ցե conventional loan-ը, որ 729,000-ից ցածր է, եւ հոկտեմբերի 1-ին այդ գումարը, եթե կոնգրեսը ինչ-որ քայլեր չառնի օրենքի սահմաններում, պետք է իջնի 625,000-ի, այնպես որ եթե շուկայի մեջ եք եւ դա ձեր գումարի սահմաններում է, տեղյակ եղեք եւ առեք այն քայլերը ձեր ֆինանսավորման ում հետ որ ձեր ֆինանսավորումով զբաղվում է, իրանց հետ խոսեք եւ վստահ եղեք, եթե արդեն pre-approval ունեք, շատ կարևոր է, որ այդ ամեն քայլերին պատրաստ լինեք։ Հիմա ուրիշ հեռախոսազանգ ունենք, կշարունակենք։ Համեցեք, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Իմ հարցը շորցելին է վերաբերվում, երբ կարող է բնակիչը դիմել շորցելին եւ ինչքան է հավանականությունը, որ բանկը կարող է դա հաստատել, approve անել։ Հավանականությունները այսպես են, շորտ սելը ոնց որ հասկացա, ուզում եք իմանալ երբ կարող եք դիմեք, այո, ճիշտ հասկացա հարցը։ Այո, դե բնականաբար տունը գնվել է 6-7 տարի առաջ, երբ որ տների գները շատ բարձր էին, հիմա ուզում ենք վաճառենք, տեղափոխվենք եւ քանի որ չունի այդ արժեքը, ինչ որ մենք գնել ենք, ինչպես կարող ենք դիմել։ Ուզում ենք վաճառենք, բայց գնից ընկած է բնականաբար լրացուցիչ գումարը մենք չենք կարող վճարել մորգեջին։ Անշուշտ, սիրով պատասխանեմ, ուրեմն առաջի հերթին պետք է ցույց տրվի պատճառը, ինչու եք ուզում վաճառեք, եթե ձեր գործը տեղափոխվել է հեռուտեղ կամ ինչ որ ֆինանսական կամ առողջական դժվարություններ ունեք կամ ընդհանրապես գործազրկության պատճառով չեք կարողանում ամսե վճարները վճարել, դրա հիման վրա հավանականությունները շատ մեծ են, որ դուք որակավորվեք շորցելի գործարկը կատարելու, եւ կապոնի քանի հատ պարտատեր կա այդ տան վրա, եթե մեկ լոն ունեք, երկու լոն ունեք, բնականաբար երկուսի հետ էլ պետք է գործակցենք եւ այդ ամեն թղթաբանությունը իրենց հետ կատարենք եւ ձեզ approve անենք շորցելի համար։ Եվ շատ շնորհակալություն։ Խնդրեմ, եթե ուրիշ հարցեր ունեք, խնդրում եմ նույն համարով զանգեք, հաղորդումից հետո կխոսենք։ Ես։ Մերսի շատ։ Համեցեք, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես քիչ հարց, ես չգիտեմ, ուշացա լսելուց, թե լսում էի կիսատ մնաց։ Դուք նոր ասացիք, որ ինչ-որ բանկերն առաջարկել են first buyer-ներին 8000-ի փոխարեն 15000 գումար տան կամ first investor-ների բանին, բայց ոնց որ կարծում եմ կիսատ մնաց, լրիվ չպատասխանեցիք, այդ ուժի մեջ է, թե նոր պետք է կոնգրեսը այդ հարցը լուծի։ Այո, ճիշտ եք հասկացել, նոր պետք է դա այդ հարցը բարձրացվել է ոչ թե բանկերի կողմից, այլ National Mortgage Compliance-ը ուրիշ մարմինը, որ ընդհանրապես նայում է լոների որակավորման եւ ընդհանուր real estate-ի շուկայի, եւ նրանք մտահոգվելով, որ ավելի առնողների վստահությունը ոնց որ ավելի շահագրգրեն, որ ամերիկան եւ անշարժ գույքը ամերիկայում դեռ ամենալավ ինվեստմենտն է, դրա հիման վրա առաջարկել են կոնգրեսին, որպեսի վերանայեն այդ հարցը եւ փորձեն առաջ գնան, բայց չեմ կարծում կոնգրեսը շատ արագ ինչ որ մի բան անելու է դրա մասին։ Շատ ուրիշ հարցեր կան։ Իսկ կներեք, մինչև այս ամսվա վերջը տուն առողներին կարող է, մինչև այս ամսվա վերջը տուն առողների վրա կարող է ազդի դա։ Ոչ։ Ոչ։ Ոչ, դե խնդրեմ։ Բավարարվածք։ Համեցեք, դուք եթերում եք։ Այո,
բարձես։ Բարձես։ Այո, բարձես։ Լսում եմ ձեզ, համեցեք։ Իմ հարցը հետևյալն է, ես ուզում եմ տուն գնել։ Այո։ Ես 2 տարի է ինչ Ամերիկայում եմ, ես 640 credit-ը։ Համեցեք։ Ուզենամ իմանալ ո՞նն է լավագույն տարբերակը տուն գնելու։ Ասում են ինչ որ 3.5% down payment են տալի։ Դա FHA loan-ն է եւ դրա համար ավելի մանրամասը հաղորդումից հետո ես որտեղ մի քանի հատ անձնական հարցեր պետքա տամ, որ ուղիղ եթերում անհնար է դրա մասին խոսել։ Հաղորդումից հետո եթե մնացեք հիմա իմ պրոդյուսերը ձեր թիվը կվերցնի, կզանգեմ կխոսեմ։ Եղավ։ Շատնա։ Մերսի։ Line 2-ն է Սևակ ջան։ Համեցեք, դուք եթերում եք։ Բարձես։ Բարև ձեզ։ Ես այսպիսի մի հարց ունեմ։ Մենք տունը կգրենք մի տարուկես առաջ։ Այո։ Իմ ու կնոջս ամնով, էլի լոնը։ Այո։ Եվ հիմի ուզում եմ ռեֆայնանս անել, որ մեգիս ամնով տակ մնա տունը։ Այո։ Մեգիս ամնով լինի և ինչ խորհուրդ կդար, տոկոսների հարաբերությամբ արժի անել թե չէ։ Ինչի համար վերջինը չլսեցի, շատ վատ է լսում։ Հա, տոկոսները մերը 5.25 է տոկոսի ռեյտը։ Այո։ Իսկ հիմա ես իշքան լսեցի, ասացի քիչել է 4.1 է դարը, չէ։ Այո, 4.12, այո։ Հա, ինչ խորհուրդ կդա արժի անել։ Այո, արժի անել, եթե դուք որակավորվեք, մենակ եթե ուզում եք մենակ ձեր երկուսի տանոնով եւ մենակ ձեր անոնով դարձնեք, եթե ձեր եկամուտով դուք որակավորվեք վերաֆինանսավորելու, անպայման արժի անելու։ Ընդհանրապես, եթե 1% խնայում եք, ասենց ընդհանուր մի հատ օրենք է, եթե 1% կամ ավելի կարող եք խնայեք ձեր ինչ տոկոս որ վճարում եք հիմա, ես խորհուրդ եմ տալիս, ընդհանրապես կարող եք այսպես հաշվեք ինչքան է այդ վերաֆինանսավորման ծախսերը ձեզ վրա նայելու եւ ինչքան եք խնայելու ամսական գումարի վրա եւ բաժանեք այդ ընդհանուր գումարը ձեր ամսական գումարի վրա եւ տեսեք քանի ամսում եք վերականգնելու այդ ծախսերը վերաֆինանսավորման, դրա հիման վրա դուք էլ կարող եք կողմնորոշվել արժի թե ոչ, բայց ընդհանրապես եթե 1%-ից ավելա, ես խորհուրդ եմ տալիս։ Իսկ մի հարց էլ կարելի է։ Համեցեք։ Վերաֆինանսավորման ծախսերը տարաժեքի հետ է կապված, թե ուղղակի ինչ-որ ստանդարտ ծախսերը։ Ստանդարտ ծախսերը եւ լոնի գումարի հետ է կախված։ Եթե զանգեր շատ կան, եթե կներեք, անցնեմ առաջ, եթե հարցեր ունեք, հաղորդումից հետո զանգեք, սիրով կխոսենք։ Խնդրեմ։ Համեցեք, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես հարցն է, ուրեմն, եթե refinance ենք անում տունը, այո, ծախսերը ինչքանի ան մոտավորապես 300,000-անոց տան համար։ Դա չեմ կարող պատասխանել այսպես, որովհետև ես նախ ֆինանսավորումով չեմ զբաղվում եւ երկրորդն էլ ամեն mortgage broker կամ բանկ իրա charge-ը ունի։ Այդտենց ստանդարտ charge-ը չկան։ Կարող է 0 point-ով անեն եւ շատ էժան լինի, կարող է 2-3 point charge անեն։ Դրա համար խնդրեմ։ Համեցեք, դուք եթերում եք։ Ներողություն, դուք ասացիք, որ loan modification-ից շատ լավ քաջալերի եք, կարող եք բացատրել ինչ են հարաբերություններ կան ներկայումս loan modification անելու։ Այո, սիրով, բայց քանի որ ժամ մոտենում ենք մեր ավարտին, եթե ուզում եք մնացեք գծի վրա, line 1-ն եք դուք, մնացեք գծի վրա, producer-ը ձեր թիվը կվերցնի, կզանգեմ եւ սիրով կպատասխանեմ ձեր հարցերին, այո։ Եղավ, մերսի շատ։ Զանգերը այսօր շատ են, համեցեք, դուք եթերում եք։ Համեցեք։ Համո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ունեի մի հարց, էլի հնարավոր է բանը, որ տան բիլը, ասենք թե ռեգուլյար վճարենք առանց հետնելու, բայց դրա երկրորդ եւ երրորդ մոդելն են, դրանից ազատման ինչ հնարավորություն կա։
էդել հաղորդումից հետո կարող եմ ընդհանրապես նայեք ես հաղորդումից հետո կարող եմ պատասխանել ձեր հարցերին։ Հիմրոբեիս, հա? Այո, խնդրեմ, հեռաձայնեք նույն համարով, 6-ից հետո կպատասխանեմ։ Հա, երբ շնորհակալ։ Խնդրեմ։ Համեցեք, դուք եթերում եք։ Հա, բարև ձեզ։ Ես հարցում ունեմ, ուզում եմ իմանամ, ես 3 յունիտ տուն ունեմ Բրդանկում։ Այո։ Կարող եմ ֆինանսինգ անել, թե չէ, որով 5-25%-ի տակատուն է։ Մեր website-ը կարող եք այցելեք եւ եթե հաղորդումները բաց եք թողել YouTube-ի վրա ունենք մեր website-ով կարող եք մտեք YouTube, մեր հաղորդումները դիտեք housetohomelive.com այնտեղ բոլոր information-ը եւ կարող եք search like an agent մտնեք մեր website-ը սխնելով այդ կոճակը search like an agent տեսնեք այն տները ինչ որ ես եւ մյուս agent-ները broker-ները տեսնենք Նորից շնորհակալություն, որ մեզ միացաք այս երեկո, բարի գիշեր։